Երևան մեղրի մայրուղով երթևեկող գերբեռնված բեռնատարների ստուգման կշռման գործընթացում կաշառքի բազմադրվագործ է բացահայտվել։ Բազմաթիվ գերբեռնված տրանսպորտային միջոցներ այս տարվա հունվարից մինչև մարտ Սիսիանում տեղակայված տեսչական մարմնի անշարժ հենակետով անցել են առանց կշռման և առանց խոչընդոտների։ Հայաստանի այս և այլ հատվածներում ճանապարհային կշեռքների ժամանակակից համակարգ ներդնելու մասին հայտարարվել էր 2022-ի հուլիսին կառավարության նիստում։ Հենց այդ նիստում էլ վարչապետ հանձնարարական էր տվել ծանրակարշ մեքենաների թույլատրելի զանգվածները վերահսկելու և թույլատրելի սահմանը գերազանցող բեռնատարների երթևեկությունը կանխելու ուղղությամբ քայլեր ձեռնարկելու վերաբերյալ։ Նպատակը եղել է այն, որ այդ տրանսպորտային միջոցները վնասում են ճանապարհի երթևեկելի մասի հատվածը, որի պատճառով կառավարությունը ստիպված է լինում հավելյալ ծախսել կատարել ժամկետից շուտ այդ ճանապարհները վերանորոգելու համար, բացի այդ ճանապարհներին ստեղծվում են նաև երթևեկության անվտանգության խնդիրներ։ Հենակետում ծանրակարշ բեռնատարների կշռման գործընթացը իրականացրել են քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի Սյունիքի տարածքային բաժնի փորձագետները, գլխավոր մասնագետներն ու ոստիկանները։ Սակայն նախաքննությամբ պարզել ենք, որ տեսչական մարմնի փորձագետների, մասնագետների կողմից գերբերված ծանրակարշ բեռնատարների վարորդներից վերցած կաշարքի դիմաց վերջիններս դրսևորել են ապօրինի անգործություն։ Նախաքննության բացահայտված տվյալներով կաշարքի չափերը տարբեր են եղել։ Յուրաքանչյուր վարորդից վերցրել են 10,000-ից մինչև 60,000 դրամ։ Կշերքի միջոցով պարզելու, որ այդ բեռնատարները թույլատրելի զանգվածից ավել են գերբերված և պարտավոր լինելով տվյալ դեպքում վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն կազմել, չեն կատարել իրենց պարտականությունը, կաշարքի դիմաց առանց համապատասխան արձանագրություն կազմելու, որոշ դեպքերում նաև կշռման գործընթացը համակարգից թաքցնելով թույլատրել են այդ բեռնատարներին շարունակել երթևեկությունը։ Պարզվել է, որ կաշարք ստացել են նաև ոստիկանները, որոնք թույլատրել են գերբեռնված բեռնատարների վարորդներին շրջանցել կշեռքը։ Այս գործողությունների հետևանքով վնասվել է Երևան մեղրի M2 մայրուղու երթևեկելի հատվածի ծածկույթը։ 2018-ից ի վեր, ըստ ճանապարհային դեպարտամենտի տվյալի, այս միջպետական մայրուղու մոտ 267 կիլոմետրը կամ հիմնանորոգվել է, կամ միջին նորոգման աշխատանքներ են կատարվել։ Հատկացվել է մոտ 32 միլիարդ դրամ։ Գործով 13 մեղադրյալ է անցնում։ Ոստիկաններից ու փորձագետներից բացի անցնում են նաև վարորդները։ 13-ից միայն 9-ն են ընդունել մեղքը։ Օրինակ փորձագետ Գարիկ Հարությունյանը չի ընդունում մեղադրանքը։ Նրա պաշտպանը քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն է ներկայացրել։ Հիմնավորում է նա, որ օրենքով նախատեսված պետության օրինական շահերի վնաս պատճառել է այդ հոդված օվիական վնասը հանդիսանում 500,000 դրամը երազանցող գումար։ Այս դեպքում, եթե դա նույնիսկ վարչական իրավախախտման մասին արձանագրություն Գարիկ Հարությունյանը չկազմում է, դա կազմելու է ընդհանրապես 200,000 դրամ։ Այս մնացածի մասով ես որոշ դիրքորոշում չեմ հայտնել։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 150.3 հոդվածի համաձայն Հայաստանի պետական ճանապարհներով թույլատրելի առավելագույն զանգվածը գերազանցող ծանրակարշ տրանսպորտային միջոցներով երթևեկելը առաջացնում է տուգանք՝ միջև 1 տոննա գերբեռնման դեպքում 200,000 դրամ։ Դրանից հետո ավելի յուրաքանչյուր տոննայի համար տուգանքը բարձրանում է 200,000-ական դրամով։ 13 մեղադրյալից 11-ի վերաբերյալ գործն ուղարկվել է դատախազին, այն դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Երկուսի մասով քննությունը շարունակվում է։ Տաթև Խաչատրյան, Էդվարդ Մինասյան, Լուրեշ։